Երևանի ավական ու հերթական ընտրություններին մասնակցել չմասնակցելու վերաբերյալ խորհրդարանական ընդդիմությունը որոշում չունի։ Թե Հայաստան խմբակցությունից դաշնակցական Գեղամ Մանուկյանը, թե պատիվ ունեմից ՀՀԿ-ական Հայկ Մամիջանյանը պնդում էին, հարցը նույնիսկ չեն քննարկել։ Իսկ քաղաքապետի ընտրությունները սարերի հետևում չեն։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Վահագն Հովակիմյանը հանրայինի եթերում նախնական օր արդեն նշել է. ամենայն հավանականությամբ քվեարկությունը կանցկացվի սեպտեմբերի 3-րդ կիրակի օրը, 17-ին։ Ընտրական օրենսգրքի կարգավորումներն է վկայակոչել, որ մայրաքաղաքի ավականու ընտրության օրը կարող է նշանակվել սեպտեմբերի 10-ից 20-ը։ Այդ տասնօրյակում մեկ կիրակի կա սեպտեմբերի 17-ը։ Այնուհանդերձ ընտրության օրը կառավարությունն է հայտարարում։ Դրանից հետո կլինեն առաջադրումներ, կնշանակվի քարոզարշավի ժամկետը։ Ստացվում է արձակուրդների, ամառային արձակուրդների թեժ շրջանում նաև սկսվելու է քարոզարշավ։ Երևանի ավականու ընտրությունները անցկացվում են համամասնական ընտրակարգով, կուսակցության կամ կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակներով։ Իշխող քաղաքացիական պայմանագիրը դեռ անցած մարտին է հայտարարել, որ իրենց թեկնածուն Տիգրան Ավինյանն է։ Ընտրություններից 1 տարի առաջ Ավինյանը նախ դարձավ փոխքաղաքապետ, սկսեց թե նախկին քաղաքապետից, թե ներկա պաշտոնակատարից շատ հայտնվել էկրաններին ու տարբեր հանրային միջոցառումներին։ Քաղհասարակությունից քննադատեցին, թե իշխանական թեկնածուն նախընտրական անհավասար մրցապայքար է սկսել։ Ինքը Ավինյանը համաձայն չէր։ Իսկ ինչ անի Տիգրան Ավինյանը, ձեռքերը ծալի նստի է որևէ բան չանի։ Եթե նայենք նախնական հայտարարություններին, սեպտեմբերյան ընտրություններում թեկնածուների պակաս չի լինելու։ Ապրելու երկիրը արդեն պաշտոնապես է հայտարարել, որ Երևանի քաղաքապետի իրենց թեկնածուն կուսակցության նախագահ Մանե Թանդիլյանն է, որը վերջին համագումարի ժամանակ առաջարկում էր Երևանի ընտրությունները վերածել իշխանության անվստահության հանրաքվեի։ Մենք տրամադրված ենք Երևանում շռնդալից հաղթանակի։ Այսօր Էդմոն Մարուկյանի ղեկավարած Լուսավոր Հայաստանը կրկին վերահաստատեց, որ կուսակցության ցուցակը Դավիթ Խաժակյանն է գլխավորելու։ Հաստատ է, որ մասնակցելու են, բայց միայնակ թե դաշինքով հիմա կոնսուլտացիաներ են անցկացնում, որ ուժերի հետ, արդյոք իշխանական քաղաքացիական պայմանագրի հետ են քննարկումների մեջ Լուսավորից չեն մանրամասնում։ Իր խոսքում ավականու ներկայիս անդամ Դավիթ Խաժակյանը իշխող թիմի հետ աշխատանքը այսօր ավելի արդյունավետ համարեց, քան Հայկ Մարությանի օրոք։ Ես կարծում եմ, որ բոլոր ուժերն էլ որոշակի մրցակցայնություն ապահովելու են։ Քաղաքապետի թեկնածուների մոտ 1 տասնյակ անուններ են շրջանառվում։ Երկահան Ռուբեն Հախվերդյան, նրան մտադիր է առաջադրել եվրոպական կուսակցությունը, Նատալիա Ռոտենբերգ, Տիգրան Արձականցյանի կինը, որ ամուսնու ուժը հայրենյաց կուսակցության ընտրական ցուցակն է պատրաստվում գլխավորել, փաստաբան Նորայ Նորիկյան, Արդար Հայաստան կուսակցության առաջին համարը կլինի, կենտրոնի նախկին թաղապետ Վիկտոր Մնացականյան, հավակնությունների մասին բարձրաձայնել է, բայց թե որ ուժի հետ է համագործակցելու, անհայտ է։ Դեռ պահպանվում է առաջիկա ընտրությունների ամենամեծ ինտրիգը։ Իշխող թիմի կողմից պաշտոնան կարված նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը կմասնակցի, թե ոչ, ու որ ուժի հետ։ Իսկ ընտրություններին ձեր թեկնածությունը դնելու եք։ Ժողովուրդ, բոլոր հարցերի պատասխանները ներկայացման ժամանակ։ Բեմից էլ հարցի պատասխանը չհնչեց։ 30% աղքատություն ունեցող երկրում չի կարող հեղափոխական պաշտոնյան պետության հաշվին իր կյանքի որակը բարելավելու մասին մտածել։ Դեմը ասեք, ով է շեղվել հեղափոխական արժեքներից։ 2021-ի վերջին Մարությանը հեռացավ իշխանությանը մեղադրելով հեղափոխական արժեքներից շեղվելու համար։ Քաղաքապետը մոնոներկայացման միայն անոնսներ դուրս եկել, իրավապահները հայտարարեցին, նախկին քաղաքապետի օրոք անօրինական շինթույլտվության առնչությամբ նյութեր կան։ 1 տարի անց հակակոռուպցիոն կոմիտեից, որը պետք է ուսումնասիրեր ոստիկանության ուղարկած նյութերը, հայտնեցին, իրենց մոտ քննվող քրեական որևէ վարույթով Հայկ Մարությանը մեղադրյալի կարգավիճակ չունի, սեպտեմբերին Երևանի 14-րդ քաղաքապետը կընտրվի։